Եվ նաև հրաշալի գիտեն երևանցու աջապյակցու հոգսը։ Սիրելի աջապյակցիններ, փետրվարի 18-ին մեր ժողովուրդը ուղեց իր մեջքը։ Անպատկերացնելի բան էր, բոլոր քաղաքական ուժերը հրաժարվեցին պայքարից, հրաժարվեցին ժողովրդի կողքին կանգնելուց, և կանգնեց ժողովուրդը, կանգնեց Ռաֆի Հովհաննիսյանի հետ միասին, և առաջին հուժկու հարվածը հասցրեց քրեա օլիգարխիկ ռեժիմի պարիսպներին։ Պատահական չէ, որ այդ բառերն եմ ընտրում, որովհետև այդ պարիսպներից անդին է մեր իշխանությունը, ժողովրդին պատկանող փողը, իշխանությունը, իրավունքը, հարստությունը, մեր երկրի ամբողջ ընդերքը, բոլոր տնտեսական կարողությունները, որոնք տասնամյակներով կամած, գողեկող, մկան նման խլել են ժողովրդից և անցկացրել պարսպից այն կողմ։ Սիրելի ժողովուրդ, փետրվարի 18-ին մենք բոլորս քվեարկեցինք այդ ռեժիմի դեմ։ Այո, պայքարը հեշտ չէ, պատը, որին հարվածեցինք, չասեմ ամուր է, բայց հաստատ մեկ հարվածից չէ, որ պետք է փլուզվի։ Եվ ես վստահ եմ, եթե աջապնյակը Երևան ընդհանրապես իր բոլոր վարչական շրջաններով երկրորդ հուժկու հարվածը հասցնի այդ պարիսպներին, ապա ժողովրդի ուժի դեմ չի կարող դիմանալ ոչ մի պատ, ոչ մի պարիսպ։ Եվ ես ուզում եմ հորդորել ձեզ, Երևան քաղաքի ընտրությունները դիտարկեք հենց այդպես, մեր պայքարի հաջորդ փուլ, ոչ թե բարևի հեղափոխության ավազ, այլ սկիզբ, որովհետև փետրվարի 18-ին մենք ընդամենը ասել ենք, որ իշխանության տերը մենք ենք, և հիմա մնում է դերցնենք այդ իշխանությունը հանրապետության կեսում, մայրաքաղաքում։ Սա է բարևի հեղափոխության հաջորդ քայլը, հաջորդ հանգրվանը, և դուք առանցքային դերակատարում ունեք, ձեզանից յուրաքանչյուրը, ամեն մեկը, որտեղ նույն բանը արեցիք փետրվարի 18-ին, այժմ էլ մենք բոլորս միասին պետք է անենք նույն քայլը, ևս մեկ անգամ, ապացուցելով, որ քաղաքի տերը մենք ենք, և ոչ թե ինչ-որ խմբակ։ Քայլում էինք աջապնյակ վարչական շրջանի մեկ ծայրամասը դիշեր մյուս ծայրամասը։ Չեմ ուզում ասել, թե Երևանի բոլոր համայնքները ունեն նույն խնդիրները, բայց սա երևի միակ համայնքն է, որը գրեթե համատարած չունի անգամ մայթ, մարդկանց անգամ զրկել են քայլելու իրավունքից, հնարավորությունից։ Երևանը վերածվել Պատյոմկինի հայտնի գյուղակին, երբ կենտրոնական փողոցից այս կողմ գեղեցիկ դեպված ինչ որ պատեր են, դրանից այն կողմ դժվարություն, խոսում են համաչափ զարգացման մասին, խոսում են երկրորդական փողոցները լուսավորելու բարեկարգելու մասին, անգամ հիմնական փողոցները բարեկարգված չեն, և մենք գալիս ենք փոխելու այս համակարգը, փոխելու այս երկրում դրվածքը, մեր երկրում դրվածքը, որովհետև այդ երկրում իշխանությունը ոչ թե բուրժուաներինն է, ոչ թե օլիգարխներինը, այլ այդ երկրում իշխանությունը պետք է լինի մերը և ծառայի մեզ, ծառայի Երևանցուն։